Aparant anoch ճանապարհին տարերի պուրակի յետևում գտնվող բլրի վրա է խոյանում սևաթույր 33 մետրանոց մետաղական խովակների կոնստրուկտիվ մի համակարգով պատրաստված խաչը, որն իր հերթին բաղկացած է 1712 մեծ ու փոքր չափերի խաչերից։ Դրանց թիվն ամեն տարի կավելանա եւս մեկով, այսպիսով խորհրդանշելով Հայաստանում քրիստոնեության որպես պետական կրոն ընդունման հերթական տարեթիվը։ Այս հսկայական խաչ կոթողը կանգնած է 301 սանտիմետրանոց քարակերտ մատուռի վրա, խորհրդանշելով քրիստոնեության պետական կրոն ընդունման տարեթիվը Հայաստանում 301 թվականը։ Իսկ բլրի ստորոտում կառուցվում է նաև բաց խորան, որը նախատեսված է ծիսական արարողությունների, նաև հոգևոր երաշխիքի համերգների համար։ Այս ամբողջական համալիր կառույցի աշխատանքները դեռ չեն ավարտվել, բայց շինարարները փորձում են այն ավարտել անկախության տոնի սեպտեմբերի 21-ի նախաշեմին։ Ճարտարապետական նախագծի հեղինակ ճարտարապետ Անդրանիկ Սարգսյանն այսօր մեր զրույցի ընթացքում շեշտում էր, որ աշխատանքներն այս կառույցի վրա տևել են մոտ 1 տարի։ Նախասեմ, որ իրականացվում է Նիգապարան հայրենակցական միության շնորհքով կողմից եւ տարերի պուրակի վերևում, հա՞։ Հա, տարերի պուրակի վերևում եւ մտահղացման հեղինակը, այսպես ասած, պապավոր նախագահ, գլխավոր դատախազ Աղվան Գառնիկի Օսեփյանն է, իսկ նախագիծը կատարվել է մեր կողմից։ Կառույցը իրականում խաչ կոթող տեղը, տեսնում եք, երեք սուրբ, մեր սուրբ սարերի, Մասիսի, Արագածի եւ Արալեռան գրկում է։ Դեմ դիմաց։ Գրկում է, խաչից շատ լավ տեսարաններ են բացվում հենց այդ երեք սարերի ուղղություններով։ Քարաթև այս խաչ կոթողը տեսանելի է թե ճանապարհի, թե հարակից բոլոր տարածքներից, ունենալու է նաև գիշերային լուսավորվածություն։ Իսկ երբ կբացվի, սեպտեմբերի 28-ին։ Նախնական այս խոսակցությունների համաձայն 19-ին, բայց ոնց որ թե վերջնական օրը դեռ մի քիչ արշինական աշխատանքները տերտերը հա դրվում են։ Այդ աշխատում եք անկախության տոնին մոտեցնել, այո։